Canım hiç olsun. Հիմայս կարդոնե, հա, թղթերը դնում ենք, որպիսի սերմերը չխառնվեն, հետո մենք գլխի չընկնենք, չէ՞, թե այսի որ սերմ, նա դնաս որ սերմ, նա, իսկ մենք հիմա նկարները կփակցնենք, ու պարզ կլինի, թե որ ծաղիկի սերմնա ծլ է։ Այս սրանից էլ կարող եմ այս սերմերից ձեզ տալ, որովհետև ինքը ալոենին հավասարազոր օգտակար հատկություններ ունի։ Հայաստանում նման բույսերը բացահայտված չեն, բայց եթե ծաղիկին նման է, չէ՞, բայց ծաղիկը քշատ կոպի, ես հիմա ծաղիկը ձեզ ցույց կտամ ինչպեսին է, որտեղ ես դրսից ներս եմ բերել բույսը, որպեսզի կարողանամ իրան տամ ապաստարավ մեր պատերի, հա, ներսում, եթե ինքը դուրսը մնա, չի ցրտահարվում, բազմամյա է, ինչու եմ ավելի շատ կարևորում բազմամյա բույսերը, որովհետև դու արդեն վստահ ես, որ մյուս տարի այս բույսը էլի ունես, էլ։ Հիմա նայեք ինչքիչ սերմա դրված սրա մեջ, եւ սա արժի 200-ից 300 դրամ։ Հա, մենք որ խելոք, սա կոչվում է գացանյա։ Չէ, գացանյա չի։ Էխինացիա։ Չգիտես ինչի՞ է բույսի անունը։ Հաճախակի ես մոռանում եմ։ Եվ էխինացիա օրվա մի ժամ կա, որ նենց հրաշք բուրմունք ունի։ Ես օրինակ ասում, եթե ուզում եք ձեր կյանքը 1 տարով երկարի, քաշեք գացանյայի ծաղկից սերմը։ Հիմա հələ տեսնում ես այդ ֆոտո, ով որ ալերգիկ չի, թող մի հատ մոտենա քաշի։ Մի քիչ մեղմ է, բայց օրվա ժամ կա, որ ինքը բուրմունք ունի։ Դրիվ ֆոտո չտանեք, ես էլ եմ ուզում քաշել։ Բայց գիտեք ոնց եք ցանում, այսպես 3-4 հատ ու այսպես շարքով, որպեսզի հասկացար բալես, հիմա դնում ես կողքը, մի քանի սանտիմետր հեռավորության վրա, այդի կողքը չի բալես, ես դրել եմ այստեղ, 2, հաշվում ենք, այո 3, մոտեցեք խնդրում եմ, դուք հիմա մասնակիցն եք շատ հետաքրքիր բույսի սերմի աճեցման եղանակին։ Այո, հիշեցնենք, որ բույսը գացանյան է։ Ոչ, բույսը էխինացիան է, դե։ Սրա սպիտակն է, ինքը վարդագույն է։ Ես ով չի ցանել։ Խնդրեմ վերցրու, բալի։ Ինչպես։ Կարանի, նաունը գիտես։ Մեղրախոտ, Մելիսը։ Հա, Մելիսը անունը չէ։ Հիմա դուք պետք է տանեք, փորձեք իրան արմատակալեցնել։ Մի մասը կդնեք ջրի մեջ, մի մասը կդնեք հողի մեջ եւ հետազոտություն կանեք։ Տեսնեք, ձեր մոտ որ պայմանում է ավելի լավ արմատներ տալիս, լավ։ Բայց ինչա սերմերից եմ յուս անգամ ես կտամ, կցանեք։ Սա սատինն է։ Այո։ Մեր դեղաբույսերի տնկարանի համար ենք տանում։ Մեղրախոտ, նա սրանից կամ մեղվախոտ, կամ մեղրախոտ, սա քաղցրը չի, ես քաղցրը չի, բայց դուք քաղցրն էլ եք ունեցել, չէ՞, սերմեր եւ հավանաբար մելիսայ, ոչինչ, հետազոտական աշխատանք, սերմերը նմանը չեմ գրել, երբ որ կծոլեն, հա, դուք կնկարեք, կբերեք, եկամ ես գացել եմ, կասեմ թե սա որ դեղաբույսի սերմը համարվում է։ Այո։ Այսքանը։ Սա սերմերն է, ես եմ հավաքել, գիտեք, կտավածը ցանել են, շատ սիրուն է ծաղկում իմ միջալոց կտավածը։ Իսկ մենք գնում թանկ-թանկ առնում ենք, այնքան հավաքենք, մեզնից գնենք։ Ապրեք, իհարկե, հարաշալի կա, եթե ձեր բերեք։ Ես չեմ ճանաչում այս։ Կարմիր կտավատի սերմեր, հրաշք գույնը, սա կապույտը։ Այսքանը։